Իսկ ես տեսնում էի։ Ես սենց նայում էի իրանց արածները ու աչքիս առաջ էր մաքուր։ Ես չգիտեմ ինչի դուք չէիք տեսնում այդ պարզ բաները։ Պարզ տեսնում էի, որ իրանք էդ են անում, թե չէ ինչ ունեմ ես իրանց դեմ։ Ռուսախոս հայ եմ ես։ Ինչ ունեմ ես կոնկրետ իրանց դեմ, ոչ մի բան, այ էս ունեի։ Էն ինչ որ, էն ինչը ինձ դարձրեց ռուսաֆոբ, այ էս էր։ Այ էս էր, որ ես 20 տարի բաց գրքի պես կարդում էի։ Պարզ տեսնում էի, նայում էի սենց, տեսնում էի։ Բաժակ չէի նայում, կարթ չէի գցում, սենց իրանց գրածներն էի նայում, իրանց խոսացածներն էի նայում, նայում էի իրանց աչքերի մեջ։ Իրանք որ խոսում էին, ես աչքեր էի կարդում։ Նենց չի, որ ես կանաչ աչքերով ռժվալոսի սկարպիոն շա եմ, ես նայում էի աչքերի մեջ ու կարդում էի իրանք ինչ են ասում։ Ես լսում էի իրանց բառերը ու թարգմանում էի ձեզ ռուսերենից ռուսերեն ու ասում էի, սա նշանակում է, մենք տալիս ենք Արցախը, մենք էդ ենք իրանց հետ բանակցում, ոչ մի ուրիշ բան չենք բանակցում։ Ասում էի, ասում եք ռուսաֆոբ ես։ Ռուսաֆոբ եմ, իհարկե, այդ բանից դառա ռուսաֆոբ։ Մինչև այդ ձեր նման ռուսաֆիլ էի, բայց երբ որ նայեցի իրանց արածները, իրանց գրածները, իրանց խոսացածները, իրանց աչքերի մեջ նայեցի, հասկացա իրանք հայատյաց են, հասկացա, որ իրանք արմենաֆոբ են, հասկացա, որ իրանք տուրկալուբ են, հասկացա, որ իրանք թուրքերի տակ են պառկած շուտվանից, Նինոյի պես, Ալիի պես։ Նինոյի պես, ոնց որ Ալիի տակ, տենց էլ իրանք թուրքերի տակ, ու հասկացա ինչ ա գալու մեր գլխին, ձեր գլխին ու մեր գլխին ձեր պատճառով։